Եթերում այ պերսոնան է, ծանոթանանք այսօրվա իմ հյուրի հետ։ Նրա դերերը վառ են, տպավորիչ, խաղն էմոցիոնալ, ինչպես կերտած կերպարները։ Այսօրվա իմ հյուրին հեշտ է նույնականացնել թատրոնի կամ ֆիլմի իր կերպարների հետ։ Կարճ մի շփում և տպավորությունը անմիջապես փոխվում է։ Կարծում եմ բնույթով մաքսիմալիստ է, կամ ամեն ինչ կամ ոչինչ սկզբունքով է առաջնորդվում։ Անեզր սիրով է սիրում թատրոնը, մի աշխարհ, որտեղ ներդրել է իր բոլոր ռեսուրսները, կարողությունները, նվիրումը։ Ասում են շատ ընկերասեր է, նաև հուսալի խաղանկեր։ Նկատեցի նաև, որ խրոխտ կեցվածքի ներքո փխրուն սիրտ է բաբախում։ Աչքի ընկնող է նաև կնոջ նկատմամբ իմ հյուրի վերաբերմունքը։ Երբ պարոն Սաֆարյանի տիկնոջը հարցրեցի ամուսնու և իր սիրո մասին, կինն այսպես արձագանքեց. «Բառացի եմ մեջ բերում. Պետք է սիրվել, հասկանում եք, պետք է ձեզ շատ սիրեն, պետք է պաշտպանեն, դողան ձեզ վրա»։ Այսքանը բավական էր հասկանալու նրանց երջանկությունը։ Հայ պերսոնայում դերասան Ալբերտ Սաֆարյանն է։ Ալբերտ Անուշավանի Սաֆարյան։ Ծնվել է 1963 թվականի օգոստոսի 1-ին Թբիլիսիում։ 1984-ից 1988 թվականներին սովորել է Վրացական Պետական Թատերական Ակադեմիայում։ 1986-ից 1988 թվականներին աշխատել է Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան Հայկական Պետական Թատրոնում։ Խաղացած ներկայացումներն են «Խաթաբալա», «Չարդեի մորաքույրը», «Պատուհանից դուրս գարուն է»։ Վերջին ներկայացման համար արժանացել է լավագույն դերասան մրցանակի։ 1991 թվականին «Կանչեցին» ներկայացման համար արժանացել է Վարդան Աժեմյանի անվան մրցանակի։ 1996 թվականին տեղափոխվել է Երևան և մինչ օրս աշխատում է Երևանի Գաբրիել Սունդուկյանի անվան Ակադեմիական Թատրոնում։ Խաղացած ներկայացումներն են «Հին Աստվածներ», «Էզոպոս», «Դատարանն է գալիս», «Ռուզան», «Տրամվայի ցանկություն», «Ջոն արքա» և այլն։ Նկարահանվել է «Բանտապետ», «Գարեգին Նժդեհ» ֆիլմերում, ինչպես նաև «Որոգայթ», «Դիմակահանդես», «Դժվար ապրուստ» հեռուստասերիալներում։ 2013 թվականին արժանացել է Հայաստանի վաստակավոր արտիստի կոչմանը։